Pareizies. Ողջունում եմ մեր հայրենակիցներին եւ առանձնահատուկ ողջունում եմ մեր ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներին, որոնք միացել են մեի պայքարին, որտեւ հայրենիքը բոլորինս է։ Ես այսօր ուզում եմ խոսել այն մարդկանց հետ, որոնք դեռ տատանվում են, դեռ մտածում են, հարցեր ունեն, վստահ չեն գալ այստեղ թե ոչ։ Ուզում եմ ձեզ ասել, ինչու եմ այստեղ ես անձամբ եւ տասնյակ հազարավոր մարդիկ։ Ես այստեղ եմ, որովհետեւ ես չեմ ուզում, որ Հայաստանը վերածվի թուրքական ֆուրերի համար սպասարկման սրահի 2 կոպեկի համար։ Ես չեմ ուզում, որ թուրքերը մեր երկրում թարսնային մեր կանանց մեզ։ Ես ուզում եմ ապրել արժանապատիվ։ Ես ուզում եմ, որ զոհվածների ծնողները լինեն հարգված, պատերազմում իրենց առողջությունը կորցրած տղերքը լինեն հարգված, իրենց չվիրավորեն, որ այդ արժեհամակարգը մեր միջից վերջապես դուրս գա, որ մարդիկ Նիկոլ վանկարկելով տղերքի թարմ շիրիմների վրայով չքայլեն երաբլուրում, որպիսի չծիծաղեն երաբլուրում, որպիսի չասեն, որ մեր զոհերը հանուն ոչինչի էին ու հետո իրար ծապ տան աժեյում։ Ես դրա համար եմ այսօր այստեղ։ Իրանք դուխով են, մենք ոգով ու աստծով։ Իրանք հպարտ են, մենք արժանապատիվ։ Իրանք մեր վրա մատ են թափ տալիս։ Ես ուզում եմ կոչ անեմ, բոլորս մի հատ մատներս բարձացնենք, ցուցամատը ժողովրդ այդ կարևոր պահը։ Ու մենք լավ թափ տանք։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Երբեք, երբեք, երբեք։ Շնորհակալություն։